Я ще й аватом. Իսկ հիմա երբ դուք արդեն միասին եք, ես ավելի լավ է գնամ։ Գոնե արեգը ողջ, հա? Ո՞նց ենք սպանելու, Մարիամ։ Եթե փակ տարածությունից ֆոբիա չունի, ուրեմն ողջ է։ Ոյ, ես դու սպանելու եմ։ Ես սպասում եի քեզ։ Վստահ ես։ Ես Եթե դու նույնիսկ չգայիր, ես միևնույնն է կսպասեի։ Ինչ անում Մաքսը։ Ինչ ինչ անում, մի կերպ տակից դուրս է գալիս Մարիամ, ինչ անում։ Վայ, Լևոնդր, մի բան էլ դու ես մունատ գալիս։ Ի Հատը չեղածիցը լավ է, հանգստացի դու։ Ամեն ինչ փչացրեցի։ Շատ ես նախում։ Կան բաներ, որոնք անվերահսկելի են։ Օրինակ խանդը։ Սա խանդ չի։ Ես ուղղակի ջղայնություն։ Սաշ, կարամ քեզ մի հատ հարց տամ։ Հիմա։ Դու ինքդ քեզ խոստացել ես, որ Էլենը քո հետ պետք է լինի։ Բարդ։ Դու կարաս ներեսից։ Մի մարդը, որ աշխարհում ամենաշատը քեզ է սիրում։ Կարաս ներեսից։ Իմ թերություններով ու սխալներով հանդարտ։ Իսկ դու կարող ես ինձ ներել այսքան ժամանակ քեզ չներելու համար։ Ընդունել ինձ իմ բոլոր թերություններով, համառությամբ ու լացկան բնավորությամբ։ Ես պատրաստ եմ։ Բայց մի պայմանով։ Ինչ պայման։ Որ դու երբեք չես փոխվի։ Ես քեզ սիրում եմ էլ։
Ժամանակն ու տարածությունը անպարտելի չեն։ Հավատարմությունն ու սպասումը կարող են հաղթահարել բոլոր փորձությունները։ Մեզ մնում է միայն ինձ ուղակի հետաքրքիր Մաքսը Արեգին ինչ է արել, որ իր փոխարեն բեմը բարձրացրել։ Թե երևի սպանել եմ։ Կամ էլ վախացրել եմ։ Խեղճ Արեգ, լուրջ դու ուղակի չես պատկերացնում ինչքան փորձությունների մեջով այդ տղեն անցել Լևոնի ու Մաքսի պատճառով։ Լսի, ինչ թվաց, թե Մաքսը բեմի վրա ոչ թե հերոսու հետ էր խաղում, այլ հենց Էլենի։ Դե ինձ թվում է այդ մենակ քեզ չի թվացել, բոլորն էլ հետ հասկացել են։ Ու ամենավատը այն է, որ Սառայի պապան այնտեղ էր։ Նենց է, որ Մաքսի պապան էլ էր այնտեղ։ Այդ ոչ մի բան չի փոխում։ Հավատա։ Մաքսը ու Էլենը, Սառան ու Լևոնը, իրանք կյանքում չեն բաժանվի։ Կյանքում։ Վստահ ես։ Վստահ եմ։ Ու ճիշտ կլիներ, եթե դու էլ չխառնվեիր այդ ամեն ինչին, որովհետև վերջում վատամորդ դուրս կգաս։ Բայց եթե այդքան շատ է սիրահարված Էլենին, ուրեմն… Ուրեմն ինչ։ Այդ դեպքում ինչ խորհուրդ կտաս։ Նույնը ինչ դու ինձ։ Պայքարես մինչև վերջ ու բաց չթողնես։ Իսկ դու պայքարում ես։ Յա։ Բայց այս իմ վերջին հնարավորությունն է։ Եթե այս անգամ ոչ մի բան չստացվի, ուրեմն… Ուրեմն հավաքվում ենք ու գնում ենք միասին նշալու։ Խմելու։ Ա, եթե չափահաս լինեմ, խնդիր չկա։ Գիտես, իրականում պետք ա սիրել են մարդում, ով արժանի ա քեզ։ Ուզում ես ասես, Զորին ինձ արժանի չի։ Ուզում եմ ասեմ, որ արժանի այն մարդ, ով որ սիրում։ Պետք չի կյանքդ վատնես մեկի վրա, որ քեզ չի սիրում։ Հետաքրքիր է։ Այդ դեպքում ինչի ես դու տենց կենտրոնացել Էլենի վրա։ Ախր գիտես, որ քեզ չի սիրում։ Որովհետև ես ինձ խոսք եմ տվել։ Պրինց, ո՞վ։Դուրս չգիտեմ, չեմ կարա ասեմ ինչի, ուղղակի արի հանդիպենք։ Լավ, արի հանդիպենք ու պարզենք, թե ինչի համար ենք հանդիպելը։ Լավ։ Դե, ես գնամ տեսնեմ Սառան ոնցը։ Դե, ես քեզ կզանգեմ։ Հարցնում ես։ Չէ, նկատում, հաստատ կզանգեմ։ Լավ, ես կսպասեմ։ Առայժ։ Պակա։ Ամեն դեպքում ինչ-որ բան են չէր։
ինչ որ բան այնպես չգնաց։ Մարիասենը, ախր այսպես պլանավորված չէր։ Ես ինքը շատ զարմացա, երբ Մաքսը բեմ բարձրացավ արեքի փոխարեն։ Ընդհատերականի տղա։ Հա, ես կխոսեմ իրենց հետ, շատ լուրջ կխոսեմ։ Խոսիր իհարկե, անպայման խոսիր եւ Մաքսի հետ եւ Էլենի հետ։ Ասեմ, որ անմիջապես զգացվեց, որ այդ խոստովանությունը որևէ կապ չուներ ներկայացման հետ։ Ես ամեն ինչ հասկանում եմ, որ պատանիներ են, զգացմունքներ են, բայց այսպես չի կարելի։ Զայրացնում է, չէ՞, վերջապես դա։ Ինչպես կարելի։ Եվ հետո իրենք օրինակ են ծառայում փոքրերին։ Ես ձեզ հետ համամիտ եմ։ Ես շատ լուրջ կխոսեմ իրենց հետ։ Դպրոցի բեմը իրենց համար դարձրել են խոստովանանքի վայր։ Ախր այսպես չի կարելի, չէ՞։ Խոսիր, խոսիր, անպայման խոսիր, իսկ մնացյալն իհարկե շատ լավ էր, երևում էր, որ չարչարվել եք, աշխատել եք, լավ միտքեր ապրեք։ Մարի չեմ դադարում։ Լավ կլինի, դու մտածես կնոջդ եւ երեխաների մասին։ Հայ դեպլիլին իրան լավ ազգում իմա։ Շատ լավ է։ Հա, պատկերացրու ամեն ինչ հիշում ա։ Ընտրիքները կազմակերպում ճաշկերույթներ։ Իսկապես։ Ասեմ ավելին, մենք հիմա նույն ննջասենյակում ենք։ Շատ լավ ես, շատ ուրախ եմ։ Ձեզ համար ես կարծում եմ, որ արդեն ժամանակն է, որ դու լիարժեք զբաղվես քո ընտանիքով։ Շատ լավ է։ Չհամոզեցիր։ Չեմ ավազում, որ մեկակ ես համար։ Շատ իսուր։ Մարի Արսենովնա, կներեք։ Ասա։ Ձեր անունով ծանոցումը եկել։ Ձեզ կանչում են հարցաքննության։ Չի հասկացա, ի՞նչ։ Ի՞նչ հարցաքննություն։ Չի հասկացա, ի՞նչ է պատահել, Սյուզի։ Ճիշտ ասած չգիտեմ, միայն այդքան ասեցի։ Որ ձեն հերթական անհետ պատմությունը։ Լավ, գնա, գնա։ Մարի, ի՞նչ ա կատարում։ Դա քեզ չի վերաբերում, Մարտու։ Գնա, խնդրում եմ, քանի դեռ Լիզան կամ Մաքսը չեն մտել, ինձ ավելորդ պատմություններ պետք չեն։ Գնա, ես շատ գործ եմ ունեմ։ Նա, գնամ, ամեն դեպքում, եթե իմ օգնության կարիքը զգացվի, դիմի։ Չի զգացվի, շնորհակալ։ Չես կարասես։
մի հատ արեք բաց եք այս դուռը։ Հես արեքը կմտածի, որ իր մասին լրի մոռացել ենք։ Չէ, ես իրան ասել էի, որ գալու է։ Ախպեր, մենք էլ ուզում էինք քո նկարը դպրոցի պատին կպցնեինք, որպես մեր դպրոցի ամենահամբերատար, ամենադիմացկուն հյուր։ Մի հատ երկուսը դեռ կարա սուսմենանք։ Արեք ջան, իրոք կներ ես էլի։ Կոնե նորմալ անցավ։ Դե ոչինչ էլի։ Գոնե հայտարակ չաղանք։ Լավ մնա, ախպերս։ Լևոն, ես ուղղակի բառեր չեմ գտնում, որ քեզ ասեմ։ Դրա համար առաջարկում եմ արի լռենք։ Ամեն բան ունեմ քեզ ասելու, արի։ Մերեմ դա լավ անցավ, ինչից նեղվում է ախար։ Նեղվում եմ, որովհետև Արեգը մեզ համար լիքը բաներ արելու, ինքը հաստատ արժանի չէր ես վերաբերմունքին։ Ուզում ես գնամ, ասեմ կներես Արեգ ջան ու շուտ գամ։ Իսկ դա ինչ որ մի բան կփոխի։ Մարիամ ջան, շատ լավն է, շնորհավորում։ Ես ուղղակի հիացած եմ։ Հա, քեզ իրոք դուր եկա։ Իմ դուրն էլ եկավ։ Սար։ Ինչ կա, ինչ ես մենակ։ Մենակ չէ։ Գնանք։ Չէ ջանի, ջան, խնդրում եմ քեզ, ինձ միս տիպի ես ինչ-որ բան ձևացնեմ, հա։ Միս տիպի, որ ինչ-որ բան խաղա։ Ես զարմանում եմ, ես քանից հետո դու ոնց ես ուզում իմ կողքին լինես ուղղակի։ Որովհետև դու ապուշ ես, չես հասկանում, որ սիրում եմ քեզ։ Չէ ջանի, դու ինձ չես սիրում, դու ուղղակի քեզ համոզել ես, որ դա տենց է։ Դու ինձ այնց լավ գիտես, ես ինչ եմ զգում։ Հա։ Ջան։ Ջան, խնդրում եմ, արի նեղացած, բաժանվենք իրարից։ Ես չեմ նեղացել, սորի, ուղղակի գնա։ Խնդրում եմ, ինձ մենակ թող, ես քեզ խնդրում եմ, գնա հիմա։ Լակոտը կանգնում ամբողջ դպրոցի առաջ հայտարարություն անում, որ Էլենին է սիրում։ Իմ աղջիկն է կուլա տալիս, հա՞ էդի։ Վիկա, ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Սուրեն, ախր, ո՞նց չես հասկանում, այդ երեխեք իրար մեջ արդեն ամեն ինչ որոշել են։ Հասկացի էլի դա։ Ես քեզ խնդրում եմ, կռիվ չանես, հա՞, դպրոցի դիմաց չանես ոչ մի բան։ Հավանեցիք ներկայացումը։ Տղուտ ներկայացումը, Արտո։ Այս հայտարարության համար
դու էլ տղետ էլ պատասխան եք տալու արդու։ Տղուս հանգիս թող։ Ես իմ խոսքը ասեցի, առաջ մենակ մեր մեջ էր ամեն ինչ, հիմա տղետ կանգնեց հայտարարություն արեց։ Սուրո, չես են սրտիտ մոտ ամեն ինչ ընդունում, սա ուղակի ներկայացում էր, Վիկա, գոնե դու ասա ինքը լսիք ես։ Ինչ ասեմ արդո, չես կարծում, որ ամեն դեպքում չարժեր ամբողջ դպրոցի դիմաց, որ Մաքսը այդպիսի հայտարարություններ աներ։ Վիկա, ինքը մեզանից լավ գիտի ինչ է կատարվում, դնա նստի մեքենան, էլ խոսելու ժամանակը չի, արդեն գործելու ժամանակն է, նստի։ Վերջապես աշտվեցիք։ Հա, չէի սպասում, որ սենց կներ։ Դե ինքն էլ էր արդեն օգնել այս վիճակից։ Հա, զգացի, լսի, չորսով գնանք մի տեղ նստենք, մի բան կա խոսանք, էլի համը քեզ բան կա, որ պետք է ասեմ։ Հա, բայց Իրիգունը հանդիպենք։ Ինչ է։ Մի հատ տեղ պետք գնամ, հետո կասեմ։ Ալի։ Ալո, Մաքս։ Դու դեռ դպրոցում ես։ Սորենից թվում է ամեն անգամ պարտադիր չէ Արտոյին տեսնելուց սպառնաս իրան։ Վիկա, դու սուս մնա, հա։ Առանց այդ է ներվայնացած եմ, սուս մնա։ Ալո։ Ասա, նորություն ունես։ Չէ, երկու ամենախոշոր փոխանցումներ Արտո Տեր Գրիգորյանյանն ու իմացել եմ ումիցամ։ Բայց շատ կասկածելի է ամեն ինչ, բացի այդ փոխանցումներով երկու օր առաջ էլ իմ արդա հետաքրքրվել։ Ո՞վ է։ Էդ էլ ա շատ տարօրինակ, գործ առար Վլադ Բագրատյան։ Բագրատյան։ Պետք է ա հետաքրքրված Արտոյի գործերով։ Չգիտեմ, բայց ամեն ինչ անձամբ է անում, ոնց հասկանում եմ, ոչ մեկի չի վստահում։ Հայաստանում, հա։ Ոնց որ թե, հա։ Կոնտակտները իմացի, իմացի որտեղ ամենում, ոնց կարամ հետը հանդիպեմ։ Լավ։ Իրիգունը կգաս իմ տուն, այդ փոխանցումների հետ կապված ամեն ինչ կասես։ Լավ, շեֆ։ Սուր, բան է եղել։ Ոնց որ Արտոյով մենակ ես չեմ հետաքրքրված։ Արդեն լուրջ անհանգստանում եմ ես։ Վիկա, հանգիստ էլի է, ես չմտածված քայլեր չեմ անում։ Հուսա։ Ամդի ինչ են այսքան ուշանում, չեմ հասկանում։ Այսը կգան։ Մենք հոգնած չենք, Լևոն։ Ո՞վ է։ Օրինակ, դու կսիրահարվեիր առաջվա Մարիամիկին։
Ես չգիտեմ առաջվա Մարիամիկը ինչ ձևի էր։ Ուրեմն, արի այսօր երեկոյան հանդիպենք։ Իզա, թունանց եմ ենք խոսելու բան ունենք։ Ես վերջացրեցի։ Ամեն ինչ պատրաստ է երեկոյան հանդիպան համար։ Սաշի, ես չեմ կարողանում։ Լավ, ես չեմ հասկանում։ Ես քո համար այդքան առած չունեմ, որ դու իմ համար գոնե գաս։ Մաքսը ճիշտ է ասում։ Այսինքն, բացատրես սա ինչ նշանակում։ Ես ինչ ծանոթագիր եք եկել բանկից քո անունով։ Այստեղ ես ինչ է գրված, որ դու քո հաշիվը փոխանցել ես։